Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Գրիգորյան, Սուրեն Գրիգորյան, դուք Չայիկ Գրիգորյանը, ձեր հարցի պատասխանը ես մի հատ տամ, համաձայն Թելսելի ու քաղաքապետարանի պայմանագրի 2-րդի 3-րդ կետի կբերեմ ցույց կտամ։ Արդեն շուտվանից տոմսերի ստուգում տուգանքների արձանագրումը պիտի լիներ։ Շուտվանից հիմի հարցի տամ, էլի, կգամտեմ մի օրինակը կտամ պարոն Գրիգորյանի ձեռքը, միշտ պարոն Ավինյանին, որ տեսնեն, դա պիտի կիրառված լիներ ու բազում այլ խախտումներ։ Պարոն Գրիգորյան, Սուրեն Գրիգորյան, հարցս ձեզ է։ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար հատուկ սակագին ինչու համար սահմանված չի, և մյուսը, եթե պարոն Գալջյանը ասում է արտոնություն զեղչ, հասկանում եմ, որ իրավաբանականում հեռակա սովորելա, կարողա չի սովորել, որ ավականին հելնի երկին ինքնի ներքև, չունի այդ արտոնությունը, որ ինքը արտոնություն ու զեղչ, այդ լիազորությունը չունի։ Այս կոնկրետ բերում եք սակագին եք սահմանում, և սակագինի սահմանման փոփոխությունը, այսինքն դուք սահմանել եք մի գին այս կատեգորիայի համար ուրիշ գին, և մի փորձեք քաղաքացիների վրա լավություն ծախել, ավականին այդ լիազորությունը չունի։ Պատասխանեք արցախցիների համար ինչու հատուկ կարգավիճակ չեք դուք տվել հատուկ սակագնային պլան, և երկրապա կամավորականը, որ կամավոր հիմունքով գնում է ծառայում է մեր հայրենիքին, այս մարդկանց համար ինչու համար հատուկ սակագին չեք սահմանել։ Պատասխանեք դու ելույթին, ես կանրադառնամ։ Պարոն Մանուկյան, նախ մի տեխնիկական խնդրանք, էլի ձեր առջև բարձրախոս է, խնդրում եմ, էլի մի գոռացեք, նորմալ լսվում է ամեն ինչ։ Հիմա ինչ վերաբերում է բովանդակությանը, այդ պայմանագիրը ես արդեն վաղուց արձանագրել եմ, որ դուք կամ կարդում եք, չեք հասկանում այդտեղ ինչա գրված, կամ ամենայն հավանականությամբ միտումնավոր խեղաթյուրում եք, որովհետև օրինակ այդ նույն պայմանագրում պարզ գրված է, որ օպերատոր կազմակերպությունը իրավունք ունի ներգրավել գործընկերներ պայմանագրային իր պարտականությունների կատարման համար, բայց դուք համառորեն էլի շարունակում եք պնդել, որ այ կոնկրետ տեսել ընկերությունը պահանջներին չի համապատասխանում, նոր 2021 թվականին արտադրված թարմ վալիդատորները համացանցում տարածում եք, որ դրանք արտադրությունից դուրս եկած են, և այլ, և այլ մանիպուլյացիաներ, և կներեք այլ որակում չեմ կարող գտնել սուտ տեղեկություններ։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին և եղբայրներին, կենտրոնական իշխանությունը բազմաթիվ աջակցության ծրագրեր իրականացրել է և իրականացվում է իրենց ուղղությամբ, և կներեք, հաշվի առնելով, որ դուք ես նախագծի մասին արտոնությունների բավականին վաղուց եք իմացել, և առնվազն դուք ինքներդ այդ առաջարկով առնվազն հանդես չեք եկել, որպեսզի իրենց մասով քննարկում իրականացվի, թույլ տվեք մի փոքր կասկածել ձեր այդքան մեծ անհանգստությանը, որ այդ խմբի մասով համապատասխան արտոնություններ չեն սահմանվում։ Ինչ վերաբերում է նրան, որ դուք փորձում եք ինչ-որ իրավաբանական մասնագիտական դատողություններ անել, ամենևին դրա մասնագիտական կրթությունը կարծես չունենալով, եւս մեկ անգամ ասեմ, ինչ որ ասեցի երեք հանձնաժողովի շրջանակներում, խոսքը ոչ թե ձևի, այլ բովանդակության մասին է, և եթե նկատեցիք, ես այսօր իմ զեկույցում նշեցի բովանդակային առումով արտոնություններ կամ ավելի մատչելի փաթեթներ կոնկրետ խմբերի համար։ Հիմա դրան իրավաբանորեն արտոնությունը ավելի մատչելի փաթեթ է, դա միգուցե ձեզ, որպեսզի ինչ-որ աղմուկ բարձրացնեք, շատ է հետաքրքիր, բայց ես վստահ եմ, որ թոշակառուներին օրինակ ոչ թե հետաքրքիր դա ձևակերպումը, այլ հետաքրքիրը արդյոք ինքը այս որոշման ընդունման պայմաններում հնարավորություն ունենալու է ավելի մատչելի երթևեկելու, քան նախատեսված է մարտի 12-ի որոշմամբ, թե չի ունենալու, վստահաբար ունենալու է։ Էությունը դա է, ձևականությունների հետևից ընկնելը, եթե դուք որոշել եք այդպիսի բան անել, ես դրա ցանկությունը անկեղծ ասած չունեմ։ Շնորհակալություն։ Արձագանք։ Նախ իմ ձեր տենորի ձայնով ես չեմ կարող ելույթ ունենալ, ունենում եմ այնպես, ինչպես ես կարողանում եմ, դա մեկ։ Երկրորդ, պայմանագրի կետերը կբերեմ, հենց այդտեղ կտամ ձեր ձեռքը, մի հատ էլ կհրապարակեմ ու ձեր իրավաբանական գիտելիքներին ցույց կդնեմ։ Երկրորդը, սահմանեք մի հատ ավելի ճոխ մի 2000 դրամանոց սակագին, երևանցիներին էլ ասեք զեղ չենք անում, կա իրերը անվանում են իրենց անվանումով, դա մեկ։ Իսկ մանիպուլյացիայի ուստեքին, որ եք ատեղ հայտարությունների ժամանակ, հատիկ առ հատիկ ցույց կդնեմ, և երեք, որ ասում էիք ու նեղվում էիք մի քիչ, ապսոս Լևոն Հովանեսյանը գնացել է, երև իրա կողքնենք նստել, դուք էլ եք մի քիչ նեղանում, որ ասում էիք ուր այդ կետերը, բերել եմ հատիկ հատիկ ձեզ ցույց տամ, երկրապայի մասին էլ կամավորականի մասին էլ խուսափեցիք պատասխանել։ Խնդրեմ, պարոն Մանուկյան, ես իրոք
հասկանում եմ, որ դուք ամբողջ օրը ձեր ուղիղ եթերում, օրը մի 6 անգամ իմ անունը տալով երևի ակնկալում եք, որ ես պետք է ուրախանամ, նեղվեմ եւ այլն, բայց չգիտեմ, ի դժբախտություն թե ուրախություն ձեզ ասեմ, որ առանձնապես ձեր ելույթները իմ էմոցիոնալ ֆոնի վրա ոչ մի ոչ բացական, ոչ դրական չի ազդում, էլի, հիմա չգիտեմ, հուսով եմ դա ձեզ չի նեղացնի։ Պայմանագրի ինձ տալում ասովել անհրաժեշտություն չկա, որովհետև այդ պայմանագրի իմ ամենօրյա աշխատանքային փաստաթուղթն է, ու նենց ոնց որ այդ պայմանագրի մանրամասները գիտեմ ես ու հասկանում եմ ես, ոչ թե գլուխ եմ գովում, այլ ուղղակի հաշվի առնելով այն ժամանակը, որ այդ փաստաթղթի այդ աշխատելու վրա ես ծախսում եմ, չեմ կարծում, որ դուք օբյեկտիվորեն այդքան տիրապետում եք, որ մի հատ էլ ինձ ասեք, թե այդ պայմանագիրը ինչ է ենթադրում։ Ուզում եք կետերը բարձրացնեք, բարձրացնեք, ուզում եք ձեր մանիպուլատիվ մեկնաբանությունները անեք, արեք, ոնց որ ձեր իրավունքն է ինչ-որ առումով, բայց ձեր կողմից այդ պայմանագիրը ինստալու ես ամենևին կարիք չունեմ։ Շնորհակալություն։